Ողջույն, իմ շանելասեր հայ աղջիկներ։ Ձեզ հետ Մարին է։ Այսօր ձեզ ուզում եմ ցույց տալ շանելի գործվածքը։ Գործել եմ 6 համարի հելունով։ Ուրեմն թելը պլյուշ եւ այսպեսի հաստ երևի բրդյա թելը, չգիտեմ։ Ձեզ ցույց տալու համար ընտրել եմ այս գույները, որպեսզի կարողանաք ավելի ճիշտ տեսնել։ Ուրեմն ուսորը բաղկացած է երկու օղակից։ Հիմա հավաքում ենք երկուսին բաժանվող օղակներ, այսինքն կալիա մոտ 20 հատ։ 3, 4, 5, 6, 7, 1 օղակ բարձրանում ենք։ Առաջին շարքը գործում ենք սյուն առանց թելով։ Հիմա բարձրանում ենք 1 օղակ, դտացնում ենք գործը։ Գործում ենք առաջին օղակից, վերցնում ենք թել, գործում ենք սյուն, հաջորդը առանց թելով սյուն, 1 թելով սյուն, 1 առանց թել։ Մնացին 2 օղակ, ուրեմն գործում ենք թելով սյուն, վերջինը առանց թել։ Հիմա փոխում ենք թելը, ինչպես օղակ ենք անում։ Եվ փակում։ Անցկացնում ենք այս մյուս օղակի միջով, այսպես։ Հիմա գործում ենք հաջորդ շարք։ Գործելու ընթացքում սպիտակ թելը պետք է անպայման հետը գործել։ Առաջին շարքը մի փոքր դժվար է, որտեղ 2 թել ենք գործում միասին։ Հիմա վերջին օղակով գործեցի առանց թել սյուն։ Հիմա հաջորդ շարքում 1 օղակ ենք բարձնում, վերցնում ենք թել եւ առանց թել սյան միջով անցկացնում ենք թելով սյուն։ Հաջորդը թելով սյուն։ Թելով սյան մեջ գործում ենք առանց թելով սյուն, այսպես։ Այսինքն ոչ թելով սյան վրա գործում ենք թելով սյուն, թելով սյան վրա առանց թել։ Հիմա այստեղ ոչ թելով գործում ենք թելով։ Հաջորդը թելով է, առանց թել ենք գործում։ Կրկին թելով, առանց թել։ Թելով, առանց թել, կրկին թել, առանց թելով, այսպես մինչև շարքի ավարտը։ Ուրեմն մնաց վերջին 2 օղակները։ Հիմա առանց թելի վրա թելով սյուն եւ վերջում առանց թել։
փոխում ենք թելը, այնպես ընդհանրապես դժվարություն չկա, այդ քիչ ցկել, ուրեմն այսպես, հիմա մեկ օղակ և պտտացնում ենք. Վերջացրեցինք կրկին առանց թել սյուն գործելով, հիմա վերցնում ենք թել և գործում ենք այս առանց թել սյան մեջ, չմոռանալով թելը. Առաջինը գործեցինք, հիմա երկրորդը թելով սյուն գործում ենք առանց թել. Հաջորդը առանց թել գործում ենք թելով, բացարձակ բարդություն չկա, միայն պետք է չխառնեք, եթե խառնեք, ուրեմն արդեն ուզորը չեք ստանա, և պարտադիր այս թելը պետք է հետը վերցնեք, մի փոքր շատ է թելը արդեն օգտագործվում, բայց կարևորը գեղեցիկ է. Որոշ չափով երևում է, այդպես գործում ենք մինչև շարքի ավարտը, ահա կրկին վերջին երկուսն է մնացել, ուրեմն թելով սյուն, եթե հավասար եք հավաքել օղակները, պետք է մշտապես նույն կերպ վերջանա, և վերջում առանց թել սյուն, ուխում ենք թելը, չենք ծկում, մա գործենք հաջորդ շարքը, կրկին թել ենք վերցնում, արդեն գիտենք, որ այստեղ վերջացրել ենք ոչ թելով սյուն, պետք է գործենք թելով, մի քանի շարք, որ բարձրանում եք, արդեն շատ-շատ հեշտ է լինում, պարզ երևում են արդեն, սրանք ոչ թելով սյունենն են, սրանք թելերով, ու հաջորդը ոչ թել, ինձոր պետք է ուզորը բարձր և ծածր լինեն, ընդհամենը դա է, այս ուզորն էլ ունի թարս և շիտակ կողում, սա թարսն է, հիմա գործեմ վերջացնեմ, ահա գրկին վերջին երկու ուղակը երեկ, հիմա այստեղ ոչ թելով, թելով, ու վերջին, ուրեմն այս նախորդ թելը գործելու իմ աստը, ուրեմն այստեղ, որ գործելուց հետո ուշադիր լինեք, պարտադիր ինքը այստեղ ավելի է հաստանում և ավելի է գեղեցկացնում ուզորը, դա է հենց այս ուզորի գաղտնիքը, մեկ շարք է սպիտակ գործը, որ արդեն հասկանալի լինի, ահա վերջացրեցի սիրելին է ես, նայք ինչքան գեղեցիկ է, սա թարս կողմն է, սա ուղիղ, կարող եք գործել ժակետներ, շարֆեր, գեղեցիկ գործել և հագնել, այսօր այսքանը, եթե ուզում եք մնալ ինձ հետ, ուրեմն բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգի կոճակը, մինչ նոր հանդիպում, պակա։